Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հորդորում է չդրամատիզացնել Ռուսաստանի կողմից հայկական կաթնամթերքի ներմուծման արգելքը։ Խորհրդարան օրենսդրական փոփոխությունների փաթեթ բերած Քերոբյանից ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Մանուկյանն է հետաքրքրվել, թե ինչ է անում գործադիրը հայկական արտադրության կաթնամթերքը ռուսական շուկա վերադարձնելու համար։ Էկոնոմիկայի նախարարը ասել է, Հայաստանը ԵԱՏՄ շուկա 18 միլիոն դոլարի կաթնամթերք է արտահանում, իսկ դա մեր արտահանման ծավալի 1%-ն էլ չի կազմում։ Ասել, որ ինչ-որ ժամկետ ես չեմ տա, մենք աշխատում ենք։ Մեր ընկեր Վահան Հովանեսյանը մի արտահայտություն արեց, որը մնաց քաղաքական արտահայտությունների անթոլոգիայում։ Եթե ամեն ինչ այսքան լավ է, ապա ինչու է այսքան վատ։ Պարոն Մանուկյան, ես ուզում եի իմ վերջի միտքը, որ ուզում եի ասել, հետևյալն է, որ այո, գյուղատեսությունը խոշոր ոլորտ է, բայց այնուամենայնիվ ոչ ամենախոշորը, եւ կաթի արտադրությունն էլ գյուղատեսության մեջ ամենախոշոր կտորը չի, այսպես ասած, այնպես որ առաջարկում եմ չդրամատիզացնել իրավիճակը։